Հարգելի հայրենակիցներ, բարի երեկո ձեզ, այսօր 2023 թվականի հունվարի 4-ն է, ժամը 23-ից արդեն 30 րոպե։ Եվ մենք գտնվում ենք տեղ համայնքի վերջնամասում, այնտեղ որտեղ տեղակայված է հայկական առաջին անցակետը, տեսնում եք ծանից մի փոքր են կոմ, այնտեղ լույսերը որ ցույց տամ, դա ռուսական առաջին անցակետն է, սակայն մեզ հայերիս այստեղից արդեն չի թույլատրվում առաջ գնալ։ Եվ մենք ստիպված փաստորեն գտնվում ենք այստեղ։ Եվ նախորդ իմ կոչի ժամանակ ես ասել էի, մենք ասել էինք, որ հարցի լուսման միակ տարբերակը մենք տեսնում ենք այստեղ համախմբված մի քանի հազար հայի միջոցով։ Այսինքն այս հարցը կարող է լուծվել, երբ որ մի քանի հազար հայեր պահանջատեր հավաքվեն այստեղ և տեսնենք թե նրանք ովքեր են, որ մեզ թույլ չեն տալու շարժվել դեպի հայկական Արցախ։ Մենք այդ կոչին այդպես հավատարիմ գտնվում ենք հիմա այստեղ, գիշերելու ենք այստեղ և սպասելու ենք ձեզ, հարգելի հայեր։ Սպասելու ենք ձեզ, որպեսի միանաք մեզ, որպեսի կարողանանք ցույց տալ ի վերջո աշխարհին, որ մի քանի հազար, լավագույն դեպքում 10,000 հայեր այս իրավիճակի հետ համաձայն չեն և տունը հանգիստ նստել չեն կարողանում։ Եվ միայն այդ պարագայմա, որ մենք այս հարցը լուծելու ենք։ Նորից խնդրեմ ցույց տամ խարույկը, տղաները կողքը աշխատանք են անում։ Հիմա ես անցած իմ ուղի եթերի ժամանակ ձեզ նորից հեռախոս համարը տվե, հիմա նույնպես կտամ 041 31 00 10։ Կսպասենք ձեր զանգերին, կսպասենք, որ միանաք, զանգահարեք և միանաք, և մի քանի հազար հայերով այստեղից շարժվենք հայկական Արցախ։